Գիտեք, ոչ մենակ ընդդիմադիր դաշտում, ոչ մենակ քաղաքականության մեջ, այդ ռումբներ են բոլոր նրանք պետության համար, ովքեր քաղաքականության հետ որևէ կապ չունեն, ես չեմ հիշում, որ այդպիսի անազգանու քաղաքական գործ չեմ կարդացել, և կարողանում են խցկվել ազգային ժողովում, որպես իր կնոջ օժիտ, այս տեսակը… Պարոն Հակոբյան… Ոչ ինքը ասել է… Պարոն Հակոբյան, ես ձեզ ուղղակի խորհուրդ եմ տալիս… Այո… Դադարեցեք ձեր ելույթը… Այսինքն ի՞նչ նշանակում դադարեցնել… Տարիքը հարգելով եմ ասում, չեմ ուզում այստեղ այլ ոնց ավարտվի… Ես չեմ հասկանում, մեկ վայրկյան, այսինքն ի՞նչ նշանակում… Ինձ ապահովելու համար ձեր ելույթը ավարտվում է… Լսեք, դուք ինչով ցույց տվեք կանոնակարգի այն հոդվածը, որով պետք է… Կանոնակարգը գնաք դատարանում կանեք… Քվեարկության է դրվում… Ես անում եմ քերգացնում, սպասի… Ովքեր են… Սպասի, դու այդ տոնով մի խոսի ինձ, լաց լսի… Ձեր ձայնը… Լսի, ես են դեպքը չի, որ մատուս պարաստում… Ձեր ձայնը անջատեք… Այո, կշպեք… Լսի… Ինչու է անդակում խոսքը… Այսինքն ինքը ասում է, ռումբ է… Բացատրեք ձեր գործը… Ովքեր են կողմ, ես անում եմ քերգնացում, դուք իրավունք չունեք քվեարկել։ Ռուբեն Բաբայանի, Հակոբյանի ներողություն։ Ես հայտարարում եմ հետևյալը, այն խուլիգանությունը, որ անում էր ազգային ժողովում, մատ պտտասներ, ինչը գիտեմ, որտեղ փոխելու, նույնը ուզում, անի չի պատկերացնում, որ ղալատ կանի, և ձենդ կտրի վեր են գիր տեղը։ Ես ես կանոնագիրը նաև ես եմ գրել, գիտեմ ինչ է պահանջում կանոնագիրը, իրավունք չունեք ընդհատել ինձ։ Պարոն Հակոբյան, այն ժամանակ, որ ինքը ասում էր, ընդդիմության մեջ ռումբ է թողել, ժամանակ ընդհատեի։ Երբ որ ձեր կյանքի, եթե ձեր կյանքի միակ նպատակը… Իմ կյանքի նպատակը, որ ձեր նման անտակ խուլիգաներին դաստիարակեմ, եթե դաստիարակեմ… Ծնողը տա, լսում ես։ Ինչ… Քո ծնողն է անտակ խուլիգանը, որ քեզ այդքան տարի մեծացել է, ու սովորեցրել… Ինչ, լսի, սպասի։ Ինչ է, բայ ինչ է իրանցոցա, բա դուք ինչ եք խոսում, էշը դես ոչխար։ Ինտես ես ոչխար են, են մատ ինչ էլ ես, ժանատ է մեծնել ու անասում։ Այո, ինչ, հետո, ինչ, հետ տեղ։ Հարգելի ընդդիմություն, հարգելի ընդդիմություն։ Հարգելի ընդդիմություն։ Թե ինչ մակարդակի թեկնածուներ եք դուք բերում, և սա ես վստահ եմ ասում, միայն և միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատիվն է, որ ես ժողովուրդ այսօր տեսնում։ Այդ միկրոֆոնը կարաք ձեր հետ տանեք, նվիրում ենք ձեզ, եթե շատ եք սիրում, կամերանից մի հատ է վերցրեք։ Տարիքը… Այ ակայի գերի ես ստիպած ընդհատում եմ, ամինասը, ամինասը, ես կարող եմ ընդհատել եզրափակիչ ելույթը, ես կարող եմ ընդհատել, որ ինքը հանում է իր թեկնածուն, հետոաբար քրեական խնդիր չկա։ Չի կարելի, չէ։ Ձեր անջը, ձեր ձայնը չի։ Այդ ցավտանը, բայց չի կարելի։ Ձեր ձայնը մեկ մեկ է ձեր անջը։ Ես ճանաչում եմ, բայց ինչքան էլ համբեր են։ Հստայեմ, դուք չեք ընդունում այդ քոլեգանը։ Պատասխան, եթե չեք ընդունում նույն ոճով։ Ես ի՞նչ կինո եք ճանաչում։ Ապուշ, ապուշ, դուրս տվես, թողեք գնա։ Ձեր բառապաշարը։ Պարսի ջան, ես ի՞նչ կինո։ Ինոչ։ Բայց չես։ Ինոչկա։ Հա։
Բոյակապ քննարկում եք բերել։ Քննարկում չկա արդեն։ Կարևորը դաշնակցությունն են ընդունեց, որ այո, խուլիգան քննարկում է։ Բարո Գապելյան, մի տես բաներ ասում։ Բանինասան, ընդունվելա դեսապես։ Դաբարեն չի կարելի։ Արդեն բոլորը մի բերեք նորմալը։ Մի բերեք այս տեխնատոր որ խայտարակումա ձեզ։ Մի բերեք տեխնատոր որ խայտարակումա ձեզ, խնդրում եմ, մենք ուզում ենք օրերալ դիվոցում ունենք, մենք ուզում ունենալ խայտարակում են ձեր տեխնատորները, դե ծարտարությունները ես ուզում եմ ստացվա, դա ձեր գնահատականը, դա ձեր գնահատականը։ Հնարավոր չէ նորմալ խոսել։ Ես չեմ միջում ձեր գնի, դա ձեր քաղաքականն է։ Լսեք, բայց նորից եմ ասում, ես ճանաչում եմ ձեզ, գիտեմ որ դու քաղաքական երկար տարիների փորձ ունես, վստահ եմ, հա ու խորքում ինքն չէ որ դու ներկայացրել ձեր տեխնատուն ասում համաչումա ձեր համար։ Համաչումա ձեր համար։ Ես բացել եմ երեք քննարկումների ժամանակ դուք դիտավորանք չլսեցիք։ Համաձայն են, բայց ինչի համար ընդմիջվեց։ Չէ, բայց դուք որևէ մի անգամ ասում եք։ Ասեմ, համաձայն են, բայց ինչի համար ընդմիջեցին։ Դա չի կարելի ասել, շարունակեք ընդմիջեցին։ Էս ամեն ինչը։